Կա վտանգ, որ կրկին Ադրբեջանը կհրետակոծի։ Հա, նոր լսեցինք, որ եկան նայեցին տներից բանը վնասվածքները, ասեցին, որ չմնա գիշերը տունը, կարող է տագնապ լինի գիշերը, ամեն րոպե հնարավոր է, տներում չմնաք։ Բայց մենք այսօր որոշել էինք մնայինք տուն, ասինք դա խախանդա, մնանք մեր տունը, այդ հանկուր մնանք։ Այս 4 օրա բան Վարդենիսում մեքենայի մեջ ենք մնում։ Ասինք արդեն խախանդա, ոչ մի վտանգ չկա, մնանք տունը։ Իսկ կողմից աջակցություն չկա բնակարանով ապահովելու ժամանակավոր։ Ասել են։ Հա։ Հա, տվել են, բայց ծննդով ինչ որ բանով օգնում են։ Օ, պարտադիր արել են։ Հա։ Մեր համակապետն էլ արել երեք ամեն ինչ։ Լրիվ մենք տեսել ենք դա, հենց Վարդենիս։ Հա, քաղաքապետարանը աջակցում է սննդով։ Իր անգերներ չէ։ Բայց ինչու եք մնում մեքենաների մեջ այդ դեպքում։ Վարդենիսում չկան ազատ տներ, որ տուն։ Կան առաջարկներ, ուղղակի հնար բան չի, որ ամեն անգամ վեճնես ավտոն խոդես ելնես վերև։ Հա, հերոյ է, այսինքն։ Հա, Վարդենիսում, հենց խոդես ելնես կասկի ուղացնես։ Հա։ Օրինակ մեկը ես, հա, մեկը ես տենց եմ, ուսանողն էլ մերպես մտածում է։ Պաճառը միայն դա է, որ ամեն պահի կարողանաք կապ ունենաք գյուղի։ Հա։ Մի պահել է, հնարամեստերում ես, որ հանգիստա, ասում ես մտնեմ իմ տուն, էլի մի որոշ բան հանեմ իմ տնից, կարող ա վերջի պահնա հանգիստա, ինչ-որ մի իր հանեմ տնից, գալիս ես մտնում տուն, չես ուզում հանես քո իրը տնից, ասում ես չէ, մնա որ հետ գամ, տանեմ ուր, իմ տունը թողեմ ուր, ինձ ենքան կարևոր բան ունեմ, ըստ իմ երեխին ըստե է, 2 տարի ա, որ դրել եմ հողի տակ, չեմ էլ թա ոչ մի տեղ, ոչ մի տեղ, ինձի ոչ տունն ա, ափսոս, ոչ են, ոչ են, մենակ իմ երեխո խաթր, ես ես գյուղը չեմ լքի, թե չէ երեխես տեղ չլիներ, ամեն րոպե ես կեթայի, կեթայի ուրիշ տեղ, ուրիշ երկիր, Հայաստան չէի մնա հաստատ, ի՞նչ մնաս Հայաստան, ոչ մի բան էլ չկա Հայաստան վտանգից բացի, ուղղակի որ երեխա ունեմ, դրա համար չեմ կարա Հայաստանը լքեմ, իմ երեխեն ըստ էյա, պատճառն է դա։